Այսպես կոչված վերահսկողության քուղերը օգտագործվում են մթնոլորտային ցանցի, հանրային գիտակցության և մարդկության նյութական կառուցվածքների փոփոխությունների տեխնոլոգիական վերահսկողության համար։ Դա էներգետիկ կառուցվածք է, որը նման է հյուսիսային բևեռային շրջանից մինչև հարավային ձգվող վարագույրի։ Դրա բարձրությունը առնվազն 124 մետր է։ Քուղի կառուցվածքի խտությունը անհամաչափ է։ Հիմքի մոտ քուղի հաստությունը չի գերազանցում 1 մետրը։ 12400 մետր բարձրության վրա այն հասնում է 32 մետրի։ Քուղերի աշխատանքային գրաֆիկը ձևավորվում է ըստ կառավարման համակարգի պահանջների։ Կա 32 հիմնական քուղ, որոնք միաժամանակ ակտիվանում են տարին մեկ անգամ Զատկի տոնին։ Այս քուղերից յոթը ակտիվանում են շաբաթը մեկ անգամ։ Լիցքավորման և ձևավորման պահից ստեղծվում է քուղի ֆանտոմ, որը 2 ժամ 10 րոպեի ընթացքում շրջում է ամբողջ մոլորակով։ Որոշակի քուղերի անցումը կարող է հիվանդության վիճակներ առաջացնել մարդկանց մոտ, որն անուղղակիորեն վկայում է երկրի կառավարման համակարգում ներկայումս տեղի ունեցող հսկայական փոփոխությունների մասին։